Եվս պես ուշադրություն հրատապտեղ եկատվություն անպայմանի տեք միջև վերջատ կարևոր է, Թուրքիան ստանում է իր հաջորդ ապտակը, որը իր համար բավականին լուրջ է, այդ առիթով խնդրում ենք սեղմել լայքի կոճակը, լավ տեղ եկատվություն է հայերի համար, Թուրքիայի Ստամբուլ քաղաքը միանում է հիմնականում մեկ ահռելի կամուրջով, որը կառուցվել է շատ վաղուց և դարդանելի նեղոսը հատում է Ստամբուլը կապելով միմյանց, դարձնելով ընդհանուր մեկ քաղաք ու բաժանվում է աջ և ձախ մասերի Ստամբուլ քաղաքը, այդ կամուրջը հայտարարությունների համաձայն ունի վերանորոգման կարիք և երկաշահագործելու դեպքում կարող է փլուզվել, հայտարարել է Թուրքիայի ընդդիմադիր պատգամավորը խորհրդարանում։ Թուրքիայի իշխանությունները պնդել են, որ իրենք անցկացրել են համապատասխան ստուգումներ և նման արձանագրություն չունեն, իրենք ընդհակառակը միտված են այն շահագործելու և պատկերացնում ենք, եթե այդ իրավիճակում շահագործեն կամուրջը, ինչպիսի բարդ հետևանքներ կարող է ունենան, այդ կամուրջով ընդամենը 1 րոպեում անցնում են հազարավոր մեքենաներ, ու այդ հազարավոր մեքենաների մեջ կարող են լինել տասնյակ հազարավոր մարդիկ, ովքեր որ կհայտնվեն վտանգավոր իրավիճակում և նրանց կյանքը ուղղակի փրկել հնարավոր չի լինի, երբ որ այդ կամուրջի ինչ-որ մի հատված փլուզվի։ Եվ այսօր Թուրքիան ինքը աջակցում է Պաղեստինին և իսրայելցիների թշնամին է, և Իսրայելը երբեք ինքը տակ չի մնում նման գործողություններում և հարվածներ հասցնում է իր թշնամիներին կամ իր դեմ խոսացողներին։ Շատ հնարավոր է, որ Թուրքիայում լինեն ահաբեկչական ինչ-որ գործողություններ և հենց այդ Ստամբուլյան կամուրջը հայտնվի ահաբեկիչների ձեռքում մեկ սեղմումով, կամուրջը կարող է պայթել իր հետ տանելով տասնյակ հազարավոր կյանքեր, նաև դարձնել լուրջ խնդիր Թուրքիայի համար նոր կամուրջ կառուցելու, ու ստացվում է հետևյալը, իրենք նախ ունեն մի կամուրջ, որը կարող է հայտնվել ահաբեկիչների ձեռքում և մահանա տասնյակ հազարավոր մարդ, և դա կարող է փլուզվել իր բնական ճանապարով մաշմածության արդյունքում և կրկին դառնա տասնյակ հազարավոր մարդու կյանքի կործանման պատճառ։ Եվ այս իրավիճակում Թուրքիան դեռ մի բան էլ խոսում է Հայաստանի ատամակայանի մասին, ասելով, որ դա իր պետությանը վտանգ է սպառնում և խնդրում է դադարեցնել դրա գործունեությունը ամբողջությամբ։ Հայաստանը ոչ միայն չի պատրաստվում դադարեցնել ատոմակայանի գործունեությունը, այլ նաև այդ գործունեությունը հնարավոր է ավելի զարգացնել աշխատելով Միացյալ Նահանգների հետ, քանի որ ատոմակայանի հումքը գալիս է Ռուսաստանից, և այսօր մենք ունենք խնդիրներ ռուսների հետ, մենք կունենանք նաև խնդիր ատոմակայանը աշխատացնելու։ Եվ Միացյալ Նահանգները խոսք է տվել, որ նման խնդրի դեպքում իրենք ամբողջությամբ այնպես կանեն, որ ատոմակայանը աշխատի և դեռ մի բան էլ ավելի արդյունավետ և լավ։ Այնպես որ Թուրքիան ինչքան էլ որ խոսի, ատոմակայանը չի փակվելու, Հայաստանը դառնալու է վահան թուրքերի համար, և այս վահանը տարածաշրջանում կարևոր դեր է խաղալու, երբևիցե չի կարելի թույլ տալ, որ Ադրբեջանը կապվի Թուրքիայի հետ, դրա արանքում Հայաստանը սեպ է և այն ամրանալու է համագործակցելով Արևմուտքի հետ։ Եվ այսպես ուշադրություն, նախ և առաջ սեղմեք լայքի, եթե համաձայն եք, որ միևնույն է անկախ ամեն ինչից, ադրբեջանցիները չեն վայելելու Արցախը։ Իսկ այս ամեն ինչը ունի հստակ փաստեր, Լեռնային Ղարաբաղ տեղափոխված ադրբեջանցիները, որոնք ստամենայնի պետք է ապրեին հայերի տներում, այն տներում, որտեղ որ հայերը ապրել են, իսկ հիմա թողել են ու արտագաղթել են մյուս հայրենիք, Հայաստանի Հանրապետություն, այդ տները հանձնվում է ադրբեջանցներին, հիմնականում նրանք գյուղերից են, ադրբեջանական ծայրամասերից, խուլ տեղերից, որտեղ որ իրենց համար կստեղծվի լավ պայմաններ ու Ղարաբաղում իրենք կապրեն ավելի լավ, քան նախկինում են ապրել, իրենք չնայած նրան, որ ստանում են ավելի լավ պայմաններ, քան ներկայում ապրում են, հրաժարվում են գալ ապրել
Karabachum hashtag meg patchar nerkayasnelov vor irenk vakhenum en vor kirkin kelini aytegh paterazmu stipvats kelinen mernel kam phaghchel yev hetol այդ տարածքները բավականաչափ ականապատված է եւ օրեկան գոնե մեկ հոգի, եթե չի մեռնում, ապա անպայման վիրավորվում է ականի պայթունից։ Մի խոսքով, պատերազմական գոտի են համարում Ղարաբաղը եւ ադրբեջանցները այդքան էլ չեն սիրում Ղարաբաղը եւ չեն էլ ուզում այնտեղ ապրել, կգնան, կնկարվեն, քեֆ կանեն, բայց այդտեղ չեն ապրի։ Եթե ուզում են ապրել, ապա ուզում են ապրեն միայն Բաքվում։ Եվ եթե Ադրբեջանի նախագահը չի կարողանում փախստականներին վերադարձնել Ադրբեջանից դեպի Արցախ, ապա ինչպես այն հայտարարում, որ իրենք ամեն ինչ անելու են, որպեսզի ադրբեջանցները ինչպես նախկինում, այնպես էլ հիմա ապրեն Սյունիքում, Վայոց ձորի մարզում, Երևանում եւ մի շարք այլ հատվածներում, որտեղ որ ժամանակին այո ապրել են ադրբեջանցներ, ինչպես որ հայերը ապրել են Բաքվում, հայեր հիմա ապրում են նաեւ Թուրքիայի ամբողջ տարածքում, Ադրբեջանում չկան։ Ադրբեջանի ամբողջ հայությունը սպանեցին Բաքվի ու Սումգայիթի ջարդեր արեցին, Ադրբեջանի տարածքից հանեցին։ Կրկին տիրանալով մարդկանց տներին եւ ունեցվածքին, Բաքվի հայերը ժամանակին ունեցել են շատ մեծ ունեցվածք։ Նրանք եղել են ոչ սովորական հայեր, նրանք ապրել են ավելի լավ պայմաններում, քան օրինակ այդ ժամանակներում կապրեին Երևանի հայերը, եւ նաեւ դա էր պատճառը, որ տեղի ունեցավ հայերի նկատմամբ բավականին մեծ ատելության դրսևորում, եւ ադրբեջանցները չէին կարողանում համակերպել, որ Ադրբեջանում հայերն են իրավիճակի տերը, ամբողջ փողերը աշխատում էին հայերը, հարուստները հայերն էին, իսկ ադրբեջանցները աշխատողներն ու ծառաները հայերի։ Ապելությունից իրենք սկսեցին մտածել, թե ինչպես հայերին հանեն, տիրանան ունեցվածքին եւ ապրեն ազատ եւ երջանիկ հարուստ հայերի ստեղծածով, եւ իրականացրեցին ջարդեր։ Այս նույն պատճառաբանությամբ տեղի էր ունեցել նաև 1915 թվականի ցեղասպանությունը, կրկին հայերը աշխատում էին լավ տեղերում եւ հայերի մոտ աշխատում էին թուրքեր ու քրդեր, իսկ հայերը ապրում էին ճոխ պայմաններում, ունենալով մի քանի հոգի սպասավորներ իրենց տներում եւ բավականաչափ ոսկի, ինչն էլ որ թուրքերին մղեց ցեղասպանության, որպեսի տիրանան մեծ ունեցվածքի։